ամեն բան աստեղց բերում է ժողովրդի մինոր գույնը։ Ժողովրդը անսահման գույներ ու երանգներ ունի իր մեջ, որը ինքը չի կարող բացել ու տեսնի։ Ամեն բան աստեղց բերում է ժողովրդի մի գույնը։ Մեծերը, Չարենցի պեսը կարող է 10 գույն բերի, ժողովրդի 10 գույնը և 10 երանգը ենթադրենք։ Ես մի գույն, բայց այդ գույնը ժողովրդին և նա միջապես ընդունում է։ Ամո Սահյան, զարմանալի քնարական բանաստեղծ, ընթերցողական մտապատկերում ժամանակից դուրս կապտականաչ երազներին ապավինած իմաստուն ծերունի, աչքը հայրենի լեռներից սկսվող հավերժական հեռուները, որոնց հասնելու ամենակարճ ուղին մանկության մշուշից հառնող անտարտանող փոքրիկ կածանն է, կիրճից կախված երկինք ձգտող մասրենին, հողագործ մարդու երկինք ուղված հայացքը և իհարկե բանաստեղծի ամենասիրելի և հարազատ քարափները։ Ինչպես ապրել 20-րդ դարի մշակութային խոշոր տեղաշարժերի, քաղաքական վայրի վերումների, հրապարակախոսական, քարոշչական պոեզիայի ժամանակաշրջանում և մնալ էությանը հարազատ։ Շեղվելու դեպքում էլ կրկին վերադառնալ մեկ անգամ ընտրած ուղուն։ Սա Սահյան բանաստեղծի գլխավոր առեղծվածն է։ Նա գյուղացի էր, բնապաշտ, պահպանողական, արևելքցի, աշուխ, նա քմայքուտ մտավորական էր, արևմուտքցի ու հուժարդիական, բայց ոչ հուժարդիական էր, ոչ արևմուտքցի, ոչ մտավորական, ոչ աշուխ, ոչ արևելքցի, ոչ էլ գյուղացի, բնությունից գիր, գրից բնություն, ալտրուիզմից ազգայնականություն և ազգայնականությունից այլասիրություն, այսօրից անցյալ և անցյալից այսօր, բանաստեղծից գյուղացի և գյուղացուց բանաստեղծ երթուդարձն էր Սահյանը։ Հարատև անվերջ երթուդարձը, կարանումը որպես թե վերջապես գտնված որևէ հանգրվանի մահ է, պոետի մահն է։ Հրանտ Մաթևոսյան։ Համո Սահյանի այս երթուդարձը սկսվում է նախորդ դարի 40-ական թվականներին և շարունակվում մինչ 1998 թվականը և ետմահու լույս է տեսնում նրա բանաստեղծական վերջին ժողովածուն, ինձ բացակաչ դնեքը։ Եվ թերևս շարունակվում է այսօր և կշարունակվի երկար, քանի դեռ ապրում է այն ընթերցողը մարդով, պոեզիայի մեջ փնտրում է տիեզերքի հետ ներդաշնակ և ամբողջական մարդուն, փնտրում է բնությունից սնվող, հայրենիքով հզոր, հիշողությամբ ամուր այն մարդուն, ով անընդհատ կատարելագործման և ներդաշնակության է ձգտում։ Բանաստեղծ Սահյանը նույն մարդ Սահյանն է, այն տարբերությամբ, որ բանաստեղծությունը չի ծխում, չի խմում, կնոջ վրա չի ջղայնանում, ուշ չի տուն գալիս, չեմ մանում ընդեղ, գլուխը չի ցավում, չի հիվանդանում, իսկ մարդը հիվանդանում է, Սահյանը, մարդը, բանաստեղծը չի, այսքան տարբերություն կա, բայց դրանք նույն, իմ կարծիքով, նույն բանն են, նույն երևույթն են, եթե ինչ որտեղ ժողովրդը ինձ ճանաչում է, բանաստեղծությամբ է ճանաչում, տեսնում է, այս մարդը ժողովրդին չի դավաճանի, որ այս մարդը ինքը իրեն ցուցադրող մարդ չի, որ այդ մարդ նրանով են իմանում, թե իմ կենսագրությունից, իմ կենսագրությունը ոչ ոք չգիտի։ Լոլում չեմ ապրում, ապրում եմ լոլով, լոլը լիքն է միշտ իմ հորում մորով, աշխարհում ինձ մի լոլ է հիշելու, բայց մեռնելու եմ նոր է հիշելու։ Մայա Գրիգորյանը, այսինքն բանաստեղծ Համո Սահյանը ծնվել է այստեղ Սիսիանի շրջանի Լոր գյուղում 1914 թվականի ապրիլի 14-ին։ Լորը հայտնի իր 13-րդ դարի մահարձան հուշարձանով, 3 եկեղեցիներով և նրանով, որ 1915-ից 16 թվականները այստեղ տեղի դպրոցում ուսուցչություն է արել հետագայում հայտնի արձակագիր Աքսել Բակունցը, ում համարում են Համո Սահյանի գրական ուսուցիչներից մեկը։ Հետագայում գյուղից ստացված տպավորություններով Աքսել Բակունցը գրում է իր հանրահայտ և ամենագեղեցիկ պատմվածներից մեկը, Խոնար աղջիկը։ Կյորեսում ծնված գրողը Լոր գյուղում հայտնվել էր 1915 թվականի նոյեմբերին որպես այսպես կոչված աքսորյալ, երբ ընդամենը 16 տարեկան էր,
եւ մնացել մինչ 1916 թվականի մայիսը, Աքսորի պատճառը ընտրություններից առաջ Գորիսի քաղաքապետի դեմ գրած հոդվածներ։ Բակունցի գյուղ գալով Լորի սարերում մի նոր արև բարձրացավ, գրել է հետագայում Համոսայանը։ Քիչերվում գտնվում է Լոր գյուղի դպրոցի հին շենքը, որտեղ դասավանդել է Աքսել Բակունցը եւ սովորել է Համոսայանը։ Իսկ այստեղ այսօր գտնվում է Համոսայանի տուն-թանգարանը, որտեղ նախկինում եղել է Համոյի Պապի Խաչի Պապի օջախը։ Մեծ գերդաստանը, նահապետական ընտանիքը, հայրենի տունը մշտապես եղել են բանաստեղծի մտապատկերում եւ դարձել բազմաթիվ սրտարուժ բանաստեղծությունների ներշնչման աղբյուր։ 30 հոգի էր մեր ընտանիքը, բոլորը հավաքված, մեկը հնձից էր եկել, մեկը դաշտից էր, մեկը տավար պահելուց, մեկը կալն էին արել, եկել հավաքել։ Պապն էլ արդեն, պապը արդեն եղել, ծեր էին ասում, երբ ինձ շատ տարիքա փոքր կներ, դա էլ էր կալը որ վերջանում էր, եզն էր մեր տանը, ուշացած պապա էլի դանդարտ, մինչև այդ եզները չբերեր, հլա մեկի ուզին էլ զանգակար, զնգար զգում էինք, ինքը չգար, նրա հոտերը չլվանային, ոչ չէ քացին չէր մոտենա, դա պետի կար նստեր, հոր։ Օրը մթնեց, ժամն է արդեն երիկնահացի, տխրությունս կամաց-կամաց փոխվում է լացի։ Իջնում էին խոհում խոնար դեզերի ուսին, մի կատնահունց երկնակամար, մի ծերատ լուսին։ Մեկը մեկից ամաչելով և զուսպ և հավակ, նստում էին մերոնք կարքով կրծեր ու ավակ։ Նստում էին և սպասում մինչև պապը գար, մինչև Բաքում ծաղիկ եզան զանգը ծրընկար։ Պապը գալիս սուփրի գլխին նստում էր շուքով և լցվում էր տունը դաշտի բույր ու շշուկով։ Ու երբ տատս ձեռքն էր առնում շերեփը իր հին, գտալները բնազդաբար աղմակում էին։ Հիմա այդ մեծ գերդաստանից ոչ մեկը չկա, ես եմ մնում լոկ իբրև հուշ և իբրև վկա։ Ասմա իմ պապս, Խաչի պապս, ասմա եզենք ունեցել, իրա գրվածների մեջ չել կա է, ծաղիկ եզան զանգը, որ ծալակմա, նոր պապը գալիս եվ այլը, ասմա աչկերը կույրացել է, բրնել են աշունը, մորթել են այդ եզը, պապս ասմա այդ մսիչ չի կերել, գարմա են սարքել, սաղ ձմեր ընտանիքը կերել են, բայց պապս չի կերել, ասել ես իմ աղբերն է եղել, ուսիտ մատաղ եմ ասել, աղբեր ենք ասել, աղբեր ջան ենք ասել, բայց ես նրա միսը հիմա ոնց ուտեմ, իմ ընտանիքս իզնից առավել, իզնի հավասար, իմ ընտանիքս պապն ասել, այդ ինչ խելոք բաներ ասել, ինձ հավասար իմ ընտանիքս պահել, ես նրա միսը ոնց ուտեմ, ու չի կերել։ Թույնը, որ խարտում է, թույնը, էլի քաղցրած, բուժի չան, շատ է օգտում։ Ինչ է լիներ պտի գայեց, ու վերջապես ես եկա, մեծ իր առանցում եղեղ Խաչեբաբենց մեծ հոդայում, տատս անցավ Սունի հետև, մրմնջալով իր կտիտակ, տատս մի բուր այսպես ասավ, անխիղճ աստված ինչ արեցիր, խեղճ ու կրակ սուփրից վրա, մի ավելորդ գտալ բռնող, մի բերան էլ ավելացավ, պապս իրանից, ինքն իրանից, ամանչելով, անցավ Սունի հետև, մաքրելով իր ճակատի քրտնին քետակ, այսպես ասավ, տեր երկնային, քո փառքը շատ, իմ աչքը լույս, արտուկալում ցավիս ընկեր, գութան քշող ու կամ քշող, մի ճպուտ էլ ավելացավ, առան տվին, տվին առան, ու չիմացան, որ երկնային երազների հետևն ընգած, մի գրիչ էլ ավելացավ։ Հիշում եմ, մանուկ օրերիս հայրս ինձ վեր էր կացնում մութ ու լուսին, ինքը նստում էր էշի վրա, խուրջինը տալիս էր շալակս ու գնում էինք, որ մինչև լույսը բացվի, հասնենք մեր արտատեղը, գործը չմնա։ Ինչ դաժան մարդ է հայրս, մտածում էի, թող թողնի մի քիչ ես նստեմ էշին կամ էլ խուրջին նուսիցս առնի, բայց երբեք, մենք գնում էինք այդպես ամեն օր, նա նստած ու ես ոտքով բեռը շալակիս,
Եվ հիմա որ կյանքի ճանապարհներին շատ դժվար արահետներ եմ անցել, թվում է հորը սորտություններ վրաս, որ դիմացել եմ, հիշում է Սահյանը։ Նոր գյուղում Համո Սահյանի տունը սկսել է կառուցվել դեռևս 1970-ական թվականներին, սակայն անավարտ է մնացել։ 40 տարի անց նոր նախագիծ արվեց եւ կառուցվեց այս շենքը։ Համո Սահյանի տուն-թանգարանը իր հյուրընկալ դռները բացեց բանաստեղծի 100 ամյակի առիթով այս տարի։ Նորից կարմիր ու կանաչ իմ երազները բաց են արել մեր հին տան հին դարպասները։ Մայրս խմոր է արել, սպիտակ խեժ է։ Խեժը գնդել է շարել թոնիրը թեժը։ Հացը բուրում է հողից մինչև եթերը։ Խղճի ստրուկն եմ նորից ու գխիս տերը։ Աշխարն այնպես արևոտ, այնպես թեթև է, և մահս 7 անգամ 7 լեռան եթև է։ Լոր գյուղն ունի մոտ 70 տուն բնակիչ, որ զբաղվում է այգեպանությամբ, երկրագործությամբ և անասնապահությամբ։ Գյուղը ունի կրթված երիտասարդություն, որ ապրում է Բաքվում, մի փոքր մասն էլ Գրոզնիում։ Համալսարանականներն ու միջնակարգ դպրոցն ավարտողները գերակշռող տոկոս են կազմում։ Մնացածները հանքերում են աշխատում կամ էլ արհեստավորներ են և ունեն իրենց սեփական արհեստանոցները, հիշում է Աքսել Բակունցը։ Այսպիսի ճակատագիր է ունենում նաև Համո Սահյանը։ 1927 թվականին բանաստեղծը տեղափոխվում է Բաքու։ Հայրերի ձորերին ու քարապներին փոխարինում է առևտրաարդյունաբերական քաղաքը, քաղաք, որտեղ 19-րդ դարից սկսյալ նաև մշտապես մեծաթիվ հայեր են ապրել։ Այստեղ հայկական դպրոցներ, մշակութային կենտրոններ, թերթ ու ամսագիր կար։ Սայանը նախ սովորում է Ստեփան Շահումյանի անվան հայկական դպրոցում, ապա մանկավարժական ինստիտուտի բանասիրական բաժնում, բայց կապը հայրենիքի հետ չի կտրվում։ Հրչակավոր ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանի նախագծով կառուցված այս շենքում, որտեղ հիմա գտնվում է Համո Սահյանի անվան մշակույթի կենտրոնը, բանաստեղծն աշխատել է 1937-38 թվականին Սիսիանի շրջանային Սիսիանի հարվածային թերթում։ Հարևանությամբ ի դեպ գտնվում է այն շենքը երկհարկանի, որտեղ ապրել է Համո Սահյանը։ Այս շրջանում արդեն Համո Սահյանը Բաքվի գրական մշակութային կյանքի ակտիվ մասնակից է։ 1939-ից 41 թվականներին Բաքվի խորհրդային գրող ամսագրի աշխատակից, այս և Բաքվի կոմունիստ թերթում հրատարակվում են նրա առաջին ստեղծագործությունները։ Չգիտեմ ինչու և ինչպես սկսվեց իմ գրական մուտքը։ Երբ արդեն հասկացել էի, որ Չարենցի կողքին բանաստեղծություն գրելն ավելորդ է, արդեն ուշ էր, որովհետև Չարենցը հավանել էր իմ ոտանավորները և բարի ճանապարհ մաղթել, հիշում է Համո Սահյանը։ ։1941 թվական սկսվում է հայրենական մեծ պատերազմը, և երիտասարդ Սահյանը ծառայության է անցնում Կասպից և Սև Ծովերի ռազմածովային զորքերում։ Ես շոշափելու չափ որոշակի զգացի նրա խշշոցը և տեսա, թե ինչպես է ծառը ընդարձակվելով իր մեջ առնում ողջ աշխարը, և ես նետվեցի, որպեսզի փարվեմ նրան, գրում է Սահյանն այն օրվա մասին, երբ Վոլգայի ափին նավի տախտակամածին միայնակ կանգնած հիշում է հայրենի գյուղն ու մենավոր բարդին, և գրվում են բոլորին հայտնի ճգնաղ բանաստեղծության առաջին տողերը։ Նազում ես ու շորորում զմբրուխտյա քո շորերում, շուկ հարած ճամփի վրա մանկության կանաչ արդի, քո կանչը զնգում է զիլ իմ սրտի խոր ձորերում, իմ հեռու Նաիրան դալար բարդի։ Բանաստեղծության ձեռագիրը 2 տարի պահում է հակագազի պայուսակում, ապա ուղարկում Երևան Ստեփան Զորյանին, ով այս բանաստեղծությունը հրատարակում է Սովետական գրականության ամսագրում, ապա թարգմանում ռուսերեն և ուղարկում Կոմսոմոլսկայա պրավդային։
Սայանը հիշում է, որ նավի բժիշկը կարդալով բանաստեղծությունը չի հավատում, որ դրա հեղինակը Համոսայանն է։ Այսպես, պատերազմի օրերին ծնվում է Որոտանի եզերքին շարքը, և դրա հետ միասին ծնվում է բանաստեղծը։ Որոտանը, Գյազբեր Սարը, քնարական հերոսները, քույրը, մայրը, սիրած աղջիկը, Չոբան հայրը, Այգեպանը, Մեղվաբույծը, Համոսայանի առաջին բանաստեղծություններում ներքին բազմազան հարաբերությունների մեջ վերստեղծում են ռազմաճակատում գտնվող պատանու մինչ պատերազմյան աշխարը, ապա այդ աշխարից բացակայող հերոսին ու նրա սպասումը։ Ընդ որում, Որոտանը նախ հայտնվում է մանկության խորհրդով, իսկ պատերազմից հետո իմաստաբանորեն հարստանում փոքր հայրենիքի, ապա հավերժական հայրենիքի խորհրդաբանությամբ։ Հարազատ գետի պատկերը իմաստային նոր երանգներով մեծ հաճախականությամբ հանդիպում են նաև բանաստեղծի հետագա շրջանի ստեղծագործության մեջ, ինչի շնորհիվ էլ ընթերցողական շրջանակներում Համոսայանը ստանում է Որոտանի երգիչ անունը։ Դու անհիշելի դարերից գալիս և դեպի գալիք դարերն ես գնում։ Որքան նեղ լինի ու որքան էլ հին, ես նախանձում եմ քո ճանապարհին։ Բանաստեղծի մուտքը ողջունում են այն օրերի գրական մեծերը՝ Նաիրի Զարյանն ու Ստեփան Զորյանը։ Զորյանի խմբագրությամբ 1946 թվականին լույս է տեսնում Որոտանի եզերքին բանաստեղծությունների գիրքը։ Ռազմաճակատում գրված գիրքը, սակայն, պատերազմի հերքումն էր խաղաղ իրականության պատկերներով։ Հայ պոեզիայի համար ավանդական հայրենիքի կարոտի թեման իրացվում էր ժողովրդական բանաստեղծությունից ծնվող խորհրդանշային նոր համակարգով, որը լրացվելով ու զարգանալով հանդերձ հիմնական նշաններով շարունակվում է նաև հետագա ժողովածուներում։ Ես տեսել եմ նրան ծովային զգեստով օպերայի շենքի առաջ, և հանկարծ եկավ երջանիկ պահը, նրա գրական բախտի աստղը պայծառացավ։ 1946 թվականին Նաիրի Զարյանը Գրողների միության հին շենքում զեկուցում կարդաց Բաքվի հայ գրողների միության անդամ Սիսիանի լոր գյուղի ծնունդ Համոսայանի Որոտանի եզերքին գրքի մասին։ Զարյանի խոսքը ջերմ էր և անմիջական, նա ողջունում էր նոր տաղանդի ծնունդը, գնահատում ջերմաշունչ բանաստեղծությունները, հիշում է գրականագետ Հրանտ Թամրազյանը։ Բանաստեղծ ընտանիքով Երևան է տեղափոխվում միայն 1951 թվականին, սկսում է աշխատել ավանգարդ թերթում և ոզնի հանդեսում։ Երբ գյուղից քաղաք եկա, փեշերս մղեղոտ էին, ճակատս ծիրկաթինոտ, ոտքերս դեռ հողոտ էին, ամբոխը ինձ արավ իր մեջ ու տարավ չգիտեմ թե ուր, փնտրեցի ու չգտա, աչքերս ինձ կարոտ էին։ Առաջին հաջողված գրքից հետո, սակայն, շրջադարձ է լինում։ 1940-ից 50-ական թվականների հետ պատերազմյան իրականություն, սոցիալ-տնտեսական ծանր պայմաններ, գրական մշակութային կյանքում դեռևս տիրապետող վախի և զգուշության մթնոլորտում հայտնված բանաստեղծն ինքնապնդրումի ճանապարհին, թերևս անխուսափելիորեն ընտրում է պոեզիայի համար կործանարար, կեղծ պաթոսով լեցուն, ռետորական հնչերանգով և փիլիսոփայական տարտամ խորհրդածությունների ձգտող բանաստեղծությունը։ Առագաստ, Սլացքի մեջ, Ծիածանը տափաստանում գրքերը թեև արտաքուստ ընդլայնում են Սայանական բանաստեղծական աշխարը, սակայն արժեքավոր նորություններ չէին բերում։ Պատերազմից հետո ես շարունակեցի գրել իմ հարազատ հողի, հարազատ Զանգեզուրի մասին, սակայն գտնվեցին քննադատներ, որոնք ասացին, թե իմ բանաստեղծությունների աշխարը նեղ է, ինչպես իմ երկած Որոտանի կիրճը։ Ես նրանց պատասխանեցի բարձունքի վրա բանաստեղծությամբ, թեկուզ պաշտպանում էի Որոտանի երգիչը մնալու իմ իրավունքը, բայց այնուամենայնիվ տուրք տվեցի քննադատությանը, որ կոչ էր անում լայնացնել իմ ստեղծագործության հորիզոնները։ Արդյունքը եղավ այն, որ ես գրեցի սառն ու երկարաձիգ բանաստեղծությունների մի ամբողջ շարք, հետագայում արդարանում է բանաստեղծը։ Նահանջ կար մեջը, բայց որովհետև պոետ ծնված մարդ էր, ցեց կար մեջը։ Ինքն իրենից գոհ չէր, ինքն իր Աստծու առաջ այդ չէր խոստացել, որ այդքանը պիտի տա ու վերջանա։ Հետո կամաց-կամաց բացվեց, զորեղացավ, մեծացավ։ 50 տարեկանում բանաստեղծ չեն դառնում, եզակիների հետ է դա պատահում։ 50 տարեկանում բանաստեղծ դարձավ։ Առաջին անհաջողություններից հետո խոշորացավ, մեծացավ, դարձավ իսկական պոեզիայի նորոգիչ,
եւ մեր պոեզիայի փառք։ Խելոք մարդ էր, ճշգրիտ մարդ էր, գյուղից հավը չէր մոռացել։ Հրանտ Մաթևոսյան։ Հարազատ Որոտանին, Քարապներին, ընդհանրապես հարազատ բանաստեղծական աշխարհ Սայանի վերադարձը տեղի ունենում միայն 1960-70-ական թվականներին, Քարապների երգը, Տարիներս, Սեզան Բացվիր, Իրիկնահած, ժայռից մասուր է կաթում ժողովածուներով։ Բանաստեղծը վերստին գտնում է իրեն, վերադառնում իր էությանը։ Սիսիանում է գտնվում այն տունը, որտեղ կյանքի վերջին տարիներին հաճախ հյուրընկալվում և ապրում էր Համոսայանը։ Այս տունը կառուցել է բանաստեղծի երկարամյա մտերիմ ընկեր գրականագետ Սահյանագետ 4 Դավթյանը հատուկ Սահյանին հյուրընկալելու համար։ Այստեղ յուրաքանչյուր ծառ ու քար, արահետ ու ճանապարհ պահում է բանաստեղծի հայացքը։ Միջև 78-79-ը թիվը ինքը Սիսիանում հաճախ չէր լինում։ Գալիս էր, դե առանձնապես մնալու տեղ էլ չուներ, հյուրանոցում էր մնում կամ որևէ տեղ։ Ու արդեն դրանից հետո ես քաջություն ունեցա կառուցելու մի առանձնատուն, որտեղ որ ինքը կգար ու կհանգստանար։ Եվ ճիշտ ասեմ, իր լավագույն բանաստեղծական ժողովածուները հենց այդ տարիներին ինքը գրեց։ Գրեց այդ ժամանակ նաև լույս տեսավ նրա ժողովածու երկու հատորյակը 84 թվականին, դրանից հետո մենք Սիսիանում նշեցինք նրա 70 ամյակը։ Ճիշտ ասած ինքը հրաժարվել էր Երևանում կամ որևէ տեղ միջոցառում անցկացնելու և ասել էր, որ միայն հայրենիքում։ Այև ինքը ավելի շատ կապվեց իր ծննդավայրի հետ ու Սիսիանի հետ։ Այս շենքում, որ հիմա մենք կանք, այդ շենքում ինքն այդքան տարի ապրեց, ես չտեսած, սա ասենք երբեր գրում։ Գիշերներ գրում, ցերեկներ գրում, լուսադեմիներ գրում, այդ թուղթը որտեղ էր պահում, ինչ էր անում, մեկ էլ կտենայիր, այդ սփռոցի տակ էր պահում մի հատ, մեկ էլ սփռոցի տակից հանում էր այս բանաստեղծությունը մի հատ էլ կարդա։ Այս երբ գրեց, որտեղ գրեց, ոնց գրեց, մնում էր զարմացած, թե ասենք հատուկ օրնստի գրի չէ, կամ մեկ էլ կտեսնեիր, ասենք մի բանով ծխախոտի տուփի վրա մի երկու բառեր գրում, արդեն սա բանաստեղծության սկիզբն է։ Այս շրջանում վերջնականապես հիմնավորվում ինքնահատուկ գեղագիտություն է դառնում Սայանի բանաստեղծական հավատամքը, որը թեև մոտ է բնապաշտությանը, սակայն բնապաշտություն չէ, գյուղի մասին է, բայց գյուղագրություն չէ, ազգագրական բանայուսական հղումներ ունի, սակայն նմանակում չէ բնավ։ Միջոցները իմ միտքը մարդու մասին եղած, իմ զգացմունքները արտահայտելու իմ միջոցն է դա, ոչ թե
տան նպատակը ես բնություն նկարագրեմ, պետք չի։ Դա ամեն մեկի տակ մի բան ասված է բնության հարցերում։ Ինձ որ բնությունը չի նպատակը, թեկուզ շատ եմ սիրում բնությունը եւ շատ բարձր բան է։ Դե վերջի բանը սեղջունը կարունում։ Որ կյանքումս չեմ ասել ինքս բանը ստեղ ոչ էլ գրել եմ, դե ամոթ է։ Բայց ես անգամ գրեցի կյախր։ Այն ժամանակ, որ քարու քերծը մարդ էր ինձ համար, ես էլ քարու քերծ էի։ Այդ ժամանակ արդեն ինձ բանաստեղծ է, երբ որ այդ հանգամանքը կա, երբ որ նա քեզ համար մարդ է, դու էլ արդեն քար ես, արդեն տեղից սկսվում է։ Եվ ինչ է տվել ինձ բնությունը։ Ավիթյան նորոգ իր հնությունը, իր ջրվեժների անքնությունը և հոգնահոլով իր կրկնությունը, իր քարապների համբերությունը, իր խղճի առաջ իր գերությունը, իր անդունդների տարողությունը, սեփական վերքերն ապակինելու կարողությունը։ Սայանը վերադառնում է իր էությանը, միաժամանակ կրկին գտնում է իր պոեզիայի քնարական հերոսին, բնական մարդուն։ Առաջագործ բնության պատկերմամբ եւ անմիջապես ծնվող հակադրության միջոցով բանաստեղծը հասնում է այդ բնությունից կտրված, տիեզերական հավասարակշռությունը խախտած մարդու մոտիվին։ 20-րդ դարի ապամարտկայնացված արվեստին բանաստեղծը մի ներքին տեսողությամբ հակադրում է բնության հավերժական եւ անփոփոխ նշանները, վերստեղծում մարդկային գոյության կորսված միջավայրը, նշանագրում մարդկայինի վերադարձի քարտեզը։ Գնամ մխրճվեմ խորքերն անտարի, մոլորվեմ մեռնող տերևների մեջ, գլուխս դնեմ մամրած մի քարի, մի պահ մորանամ աղաղակու վեջ, բույն դամ սրտիս մեջ բույն փնտրող ավքին, ննջած անտարի ականջը դառնամ, շնչառությունը լսեմ մեղմագին տերևների տակ խոր քնած գարնան։ Ինքը հողի մարդ էր, սիրում էր նա հողին, նստի հողին, ուրեմն ամենասիրած բանը իրա ձեռով դախտ քաղի, իրա ձեռով գնա խնձոր քաղի, պամիդոր քաղի կամ որևէ բան, եւ մի բանաստեղծություն, եթե հիշում եք, ասում է տատնած, զարթնած ձորում էլի դաղծ եմ քաղում ես իմ ձեռքով, չգիտեմ տիեզերքն է իմ մեջ, թե ես եմ լծված, թե տիեզերքն է ինձ լով լծված, թե հակառակը։ Այսինքն մի հատ դաղծ քաղելու երևույթը համարում էր չգիտեմ ինչ որ մի բան, այսինքն դու շփվում ես հողի հետ, շփվում ես հողի մարդկանց հետ։ Մեծ ծալապատիկ նստում էր, միշտ մի ծառի տակ, որտեղ պատահեր այդ տեսակի այդ բաներն էլ ուներ։ Ավանդական ու երբեմն էլ կրկնվող պատկերներն ու մետաֆորները ամեն անգամ նորովի են ներկայանում, շնորհիվ ոճական հետաքրքիր լուծումների, կիրառական իրադրության փոփոխության։ Ժայռից մասուր է կաթում, քարմիր սարսուր է կաթում, ձորում մշուշ է, առուն մասուր է տանում, քարմիր սարսուր է տանում, ինչ էլ աշխույժ է։ Որներ տարբերությունը մեր ու այդ մարդու, այն որ մենք բնության մեջ այն չենք կարում գտնել, ինչ որ ինքն էր գտնում, միասին կարող էր ժամերով նայենք մի կետի, ես ուրիշ բան էի փնտրում, ինքն ուրիշ, կարող է այդ արտին նայում ենք, ես մտածում էի թե այս տարի արտը ինչքան ցենտներ բերքա տալու, իսկ ինքն ընդեղ ասում էր շշուկն եմ լսում, ասում էր շշուկն եմ լսում ծիս տվող ջրի, երբ որ արտը ջրում են, այդ բանն էր ասում, կամ պաշտում եմ, ասում է հասկի ուրած աշկիրը։ Բանաստեղծը փնտրում է ու ստեղծում աննշան թվացող բնության տարերի կենսագրությունը, նշանները դնում շարժման և դրամատիկ հարաբերությունների մեջ, անձնավորումների և շնչավորման միջոցով հասնում պատկերաստեղծման առասպելական սկզբունքներին, բառերի նոր ու յուրահատուկ ստուգաբանությունների միջոցով մոտենում ժողովրդական ավանդական մտածողությանը։ Այստեղ է թերևս թաքնված Համո Սայանի պոեզիայի չխամրող հմայքի գաղտնիքը,
Ժողովրդական բառը բանը, բանահյուսական մոտիվները, ժողովրդական իմաստության խտացումները բանաստեղծական խոսքը դարձնում են դիպուկ եւ ապաժամանակային։ Որոտ մորոտ ծաղիկները կարոտել են իմ ձեռքերին։ Կարոտել են իմ ոտքերին, հորոտ մորոտ կացանները։ Վայրի բարի այս հավքերը կարոտել են իմ երկերին։ Կարոտել են իմ ականջին այս շշուկներն ու ձայնները։ Բնության խորն ու բազմակողմանի ընկալումը մի կողմից տանում է դեպի կեցության փիլիսոփայություն, մյուս կողմից առնչվում գոյության ազգային հիմքերի հայրենիքի հետ։ Իրական ու շնչավորված բնության ու հայրենիքի բանաստեղծական մոտիվները կապվում են հայրենի հողի ընդգրկուն թեմայով։ Ինձ ինձ ասում էր Արմո ջան, որ գնում ես գյուղ, ամեն խնձորից մի հատ բեր։ Մենք խնձորի շատ սորտեր ենք ունեցել, նոր ասեցի, ասենք բիզլիկենիա, սելիկենիա, սեյնալիա, տապիկենիա, բիզլիկենիա, կարմերկենինա, շատ սորտեր ունենք, էլի։ Ինքը լրի մեկ կար մեկ ճանաչում էր, ասում Համոսակիչ, կեր մի հատ, որ համն առնես, ոչ թե հոտ էր քաշում, ասում Համոսակիչ, հոտ ես քաշում, մի հատ կեր էլի, ասում էր Արմո ջան, այդ հոտ ուրիշա, ասում ինչ հոտ ա, խնձորի հոտ ա էլի, չէ ասում Արմո ջան, ես մոր ծոցի հոտ է գալիս ես խնձորից, ասում ա, ես մեր գյուղի ամեն ինչից, սարից, քարից, զորից, մոր ծոցի հոտ է գալիս, կմեծանաս ու կզգաս այդ հոտ, ասում ա։ Հայրենի հողը Սահյանի համար բազմաշերտ հասկացություն է, գյուղական հողագործական աշխատանք, ընտանի կենդանիներ, աշխատանքն ուղեկցող ժողովրդական երգեր եւ իհարկե աշխատավոր հողացին, հողագործ եւ հող դարձող մարդ։ Իմ պապը տնկել է մեր գյուղի շիվերը։ Իմ պապը պայտել է մեր գյուղի ձիերը։ Իմ պապը մեր գյուղի պատերը շարել է եւ բոլոր կամերը մեն-մենակ քարել է։ Իմ պապը հողի հետ խորել ու խոսել է, ամպի հետ արտասվել ջրի հետ հոսել է։ Մի օր էլ, երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել է, թողել են մաճը եւ շունչը պահել է, եւ հետո քրտինքը ճակատին պահել է, եւ պապը ակոսում պարկել ու քնել է, խառնվել այն հողին, որ իրեն սնել է։ Հայրենիքի, ժողովրդի, անցողի կեցության խորհրդանիշ պապի պատկերը Սահյանի պոեզիայում քայլում անցնում է բանաստեղծությունից բանաստեղծություն, Հարստանում իմաստային նոր նրբերանգներով, աշխատանք, իմաստություն, բարոյական բարձր արժեքներ, նահապետական ընտանիք։ Պապը տունը պահելու մասին էլ չէր մտածում, նա էությունն էր, նա պիտի աշխատեր, հանկարծ ծնները որ ծալվում են ամաչում։ Եվ ամաչում է։ Ոչ մի նամաչված է, իմ մի օր էլ, երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել, ամոթից շիկնել, ոնց թե ինքը չպիտի աշխատել, դա նրա էությունն էր, նա չէր ուզում դրանով ոչ կարմիր տախտակ բարձրանա, ոչ նրան ասել, որ լավ ես աշխատում, ոչ որևէ կոչում, ես եմ ուզում, որ մարդը այսպես լինի։ Պապի կերպարն աղերցվում է հայրենի հողի խորհրդին, ապա աճում մինչև մեծ և հավերժական հայրենիքը, Հայաստանը։ Սահյանական Հայաստանը ամբողջանում ու և վերակերտվում է այն բոլոր տարերով և սիմվոլներով, որոնք բանաստեղծի պոեզիայի հիմքն են կազմում։ Նաիրյան դալար Բարդուց մինչև Քարապ և Մասրենի, Հորովելից մինչև Սասնա ծռեր։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ։ Ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ։ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկան։ Ախր ուրիշ տեղ հորովել չկա։ Ախր ուրիշ տեղ սեփական մոխրում, սեփական հոգին խորովել չկա։ Ախր ուրիշ տեղ սեփական բախտից խրովել չկա։ Հողի մեջ այսքան օրնություն չկա, այսքան վաստակած հոգնություն չկա։ Ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև, և արևի մեջ այսքան ձյուն չկա։ Ախր ուրիշ տեղ տեղան եղած, եկած ուսերով արագած սարի ուսերին հենված սասնա տուն չկա։ Ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ։
Ահավոր բանա, դա հայը կարող է իրավորքին իր մոխրի մեջ խորովել։ Սա էս է, բայց սրանից հրաժարվել չեմ կարող, որ տեղանա եղել եկել արագացի լանջինա կպել, դա լավ բանա, դա աշխարհի ամենամեծ եղերնի հետևանքն է, դրանից էլ ես հրաժարվել չեմ կարող, այսինքն այդ ժողովրդի վատից, այդ տրապատվությունից փոխվել հնարավոր չէ, նրա կենսագրությունից, որտեղ դա քո կենսագրությունը։ Արտագաղթի տագնապը իր մեջ դեռ սկսել էր քարապների երկից, ախր ես ինչպես ուրիշ տեղ գնամ այդ բանաստեղությամբ։ Հետագայում համարյա բոլոր ժողովատուններում այդ թեման կար, իսկ ես վերջին ինձ բացակայ չդնեցի մեջ, որ աշկի առաջ արդեն արտագաղթը փաստորեն արդեն դարել էր իրականություն, ինքը շատ էր տագնապում նաև դրանից, դրա համար էլ այդ երանգները կան այդ բանաստեղությունների մեջ։ Իհարկե կար նաև այն տագնապը, որ պիտի հակամարտություն սկսի Ղարաբաղյան հարցերի հետ կապված, դա էլ իրեն շատ անհանգստացնում։ Հազար տարվա մեջ քնարերգությունը հազարով գլուխ գործոցներ ունի, հայրեն ու անտունի, շարական ու տաղիկ, գազել ու բալլատ, սոնետ ու եղերերգ, ամեն մեկը մի գլուխ գործոց, և այդ գլուխ գործոցների գլուխ գործոցներն ինձ համար եղել են ու մնում են տրտունջք, գիշերն Անուշ է, գիշերն Հեշտագին, աշխարհս մե փանջարա է, Ռավեն նայում, Պատրանք, հրաժեշտի գազել, անքնություն։ Ամբողջ կյանքում երազել եմ գրել դրանց հավասար մի բանաստեղծություն, ամեն անգամ, երբ կայծակել է առաջին տողը և սկսվել է անհնարինը գտնելու կռիվը, թվացել է, թե գրվում է հենց այդ բանաստեղծությունը, բայց երազանքը մնացել է երազանք, մնացել է հորիզոնի աղին թառած աստղի պես, որքան մոտեցել եմ, այնքան հեռացել է, խոստովանում է բանաստեղծը։ Նոր իրականություն, լեփլեցուն թատերական հրապարակ, անկախության հռչակում, Արցախյան ազատամարտ։ Բանաստեղծն իհարկե ողջունում է անկախությունը, սակայն երկրի մշուշոտ ապագան այլ խոհերի ծնունդ են տալիս։ Գնանք օտարի դռները բախենք, թերմածքներ մուրանք, որ սովը թաղենք։ Ավելի լավ չէ, որ մեր ազգովի այս անկախության պարանով կախենք ու ճոճվենք մինչև վերևից նայի, տեսնի սարսրա, սարսափի Աստված։ Օրերով նստում էր մխացող վառարանի մոտ, կաշվե բաճկոնը հագին, հաստ ներփաններով կոշիկները ոտքերին և ծխում էր, մի ծխախոտը մեկից կպցնելով։ Բարելիք չկար, ընկերները այս ու այն կողմ ընկած փայտ էին հայթայթում։ Երբ մի քիչ ընդարմանում էր, սկսում էր կատակել։ 70-ամյակից հետո մշտապես մտածել եմ, թե ինչից կարող եմ մահանամ, ասենք ինֆարկտից, ինսուլտից, քաղցկեղից, ավտովթարից և այլն, սակայն մտքովս չէր անցնում, թե սովից պիտի մեռնեմ։ Բանաստեղծի կյանքի վերջին տարիների մասին հիշում է 4 Դավթյանը։ Նախոր ժողովածուներում հորդացող հայրենիքի ու բնության նկատմամբ անկեղծ հիացմունքին ու ջերմ զգացումներին փոխարինելու են գալիս մայրամուտին զուգահեռված սեփական կյանքի մայրամուտը խորհրդանշող դեղին աշնան մահաբեր մոտիվներն ու ողբացածական հնչերանգը։ Թափուր մի բույն բերեք, չված հավքի խառն անըթրնելի կցագրով, որ ես ողբամ նորից բախտն իմ հայքի և իմ թափուր սրտից մնամ խրով։ Մի բուր աշուն բերեք մտնածորից, ամպիկ կծիկ բերեք, անձրևի թել, դեղին փոթորիկ է այնտեղ նորից, հոգեվարքի դեղին մի առասպել։ Բանաստեղծի վերջին ինձ բացակայ չդնեք գիրքը պատրաստ էր 1991 թվականին, սակայն ոչ մի հրատարակչություն հանձն չէր առնում հրատարակել գիրքը։
Հիմնական պատճառն այն էր, որ փոխված տեղերում ու դերերում հայտնված տերերը ճամարտակելով մարդու խղճի եւ խոսքի ազատության կարգախոսներ արգելք էին դրել ժողովածուի տպագրության վրա, իսկ ամբիոններից նույն կարգախոսներով արտահայտվող եւ դրանցից օգտվող հրատարակիչները վախեցել էին տպագրել գիրքը, գրում էր 4 Դավթյանը։ Փոխվել են դերերն ու դերերը, բայց նույնն է երախը վիշապի։ Սրանք են այս երկրի դերերը, աղոթ են, որ մահը շտապի։ Սակայն հուսահատությունը տևական չի լինում և բանաստեղծը հետևելով իր մեծ նախորդներին ու ուսուցիչներին, Հովհաննես Թումանյանին, Վահան Տերյանին, ապավինում է Նաիրյան հոգևոր ամուր բերդին, հոգևոր Հայաստանին, խառնիճաղանջ ու ծանծաղ ժամանակին հակադրում է երկրի հավերժական գոյության կրվանը, հոգևոր հայրենին։ Առաքելու է ինչ էլ որ լինի, իր ծուխն առ երկինքի երդնա իրան։ Եվ ոչ մի օրով աշխարհի երթից հետ չի մնալու երդնա իրան։ Ինչ հողմ ու հրդե, հրթիռու, հյուլե, ամուր է հոգու բերդնա իրան։ Ես եթե այսօր հարատևում եմ, ես շատ բանով կապված եմ նրա հետ։ Ես այս վերջի ժամանակներում հիվանդություն, վիրահատություն եւ այլը, ես գիտեի, որ իս բան չի պատահելու, որովհետեւ Համոսյանի պոեզիայի հետ եմ։ Իր բանաստեղծությունը ապրեցնող պոեզիա է։ Եթե պիտի ասեի, որ շատ շնորհակալ եմ, որ այս ժողովրդին տվել ես այնպիսի բանաստեղծություն, նաեւ ինչ բանաստեղծություն, բազմաշերտ բանաստեղծություն, դպրոցականը նույն բանաստեղծությունը հասկանում է յուրովի, մի քիչ ավելի բանը յուրովի, գրականագետը յուրովի, շարքային մի ուրիշ ընտոր ամենը, բայց այդքանը մի բանաստեղծության մեջ ամփոփված կա։ Բանաստեղծի մայից 5 տարի անց 1998 թվականին լույս տեսած «Ինձ բացակա չդնեք» գրքի համանուն բանաստեղծությունն ուղված է ոչ թե ընթերցողին, այլ հարազատ բանաստեղծական աշխարհի մշտական խորհրդանշաններին, քարապներին։ Ես եմ քարե պատարակ ձեզնից սերված, ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ ինձ բացակա չդնեք, ոչ խոստումներ, ոչ երդում չսպասեք ու չքննեք, անվերջ անշարժ ձեր երդում ինձ բացակա չդնեք։ Ես պարզապես ուզում գնալուց ոչ մի պարտ չմնամ այս աշխարհին, ոչ մի բանով պարտ չմնամ, այսինքն հետս բան չտանեմ, ինչ որ կա թողնեմ, ես ուրիշ բան ինչ մտածեցի։ Եվ մտածում եմ կիսատ գործերս ընդհանրացնել, ժամանակ մի արդեն այդ մասին մտածելու, և ինչ որ մեջ ես կա ասել, վերջացնել, պարտ չմնալ։ Բանաստեղծը հեռանում է, սակայն ոչ թե խառնվում է մայր հողին ինչպես պապ, այլ վերածվում է մշտապես շարժման մեջ գտնվող և մշտապես կանգուն քարապների մասը։ Վերածվում յուրօրինակ քարե պատարակի, որի քրիստոնեական խորհուրդը հաղորդության միջոցով բարձրալ ետ հաղորդակցվելն է։ Համոսայանի պոեզիան ընթերցողին պարգևում է բնության, առաջագործության հետ շփվելու, Աստծուն մոտենալու, մարդկային նախաստեղծ պատկերը վերգտնելու ուղի, որն անցնում է նրա մշտապես արդիական և սքանչելի բանաստեղծության միջով։ Սահյանը ժամանակների և տարածությունների մեր այս ջղուտ ու դյուրագրգիր խաչմերուկի հայ մարդ եղավ, և իր խոսքը մեր երթի համար օրհներգ, և իր գործը մեր դրոշին ճիշտ մեր պատկերը դարձավ։ Եվ որովհետև հաճախ թափոր ենք առանց դրոշի և ավելի հաճախ առաջնորդվում ենք ուրիշների սրբապատկերներով, Սահյանի գործը էականորեն կարևոր է։ Հրանտ Մաթևոսյան։ Ինձնից փրկվելու մի հնար չարել չեմ կարողանում, բաշխվելու բաղձանք քեզ հաղթահարել չեմ կարողանում, ամեն հատուցում հրամայական է դառնում նոր պարտքի, և անվերջ աճով պարտքերս մարել չեմ կարողանում։